Հունարմյական ոչ իմ շամարտի Հայաստանի առաջնությունում մրցակցությունը սպասվածից առավել թեժ էր։ Յուրաքանչյուր քաշային կարգում պայքար էր գնում ոչ միայն չեմպիոնի տիտղոսի, այլև հավաքականում տեղ գրավելու համար։ 2020 թվականի սկզբում մեր մարզիկները պետք է մասնակցեն նախ Եվրոպայի առաջնության նապա Վարկանիշային մրցաշարերի, ուստի ինվիճները ներդրել էին ողջ ուժերը մարզիչների ուշադրության կենտրոնում հայտնվելու համար։ Գրեթե բոլոր քաշային կարգերում հանդես էին գալիս տիտղոսակիր մարզիկներ, ինչը ավելի էր հետաքրքրացրել առաջնությունը։ 55 կիլոգրամ քաշային կարգում բոլոր մրցակիցներին հաղթեց ու Հայաստանի չեմպիոն դարձավ Ռուդիկ Մկրտչյանը։ 60 կիլոգրամ քաշայինների պայքարում ուժեղագույնը Գևորգ Մկրտչյանն էր, ով եզրափակիչում առավելության հասավ Տիգրան Մինասյանի նկատմամբ։ 63 կիլոգրամ քաշային կարգում չեմպիոն դարձավ երիտասարդների Եվրոպայի առաջնության արծաթե մեդալակիր Սահակ Հովանիսյանը։ Անչափ համար պայքար ծավալվեց 67 կիլոգրամ քաշայինների եզրափակիչում, այստեղ միմյանց հետ մրցում էին Եվրոպայի ու աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիրները Կարեն Ասլանյանն ու Սլավիկ Գալստյանը։ Քաշային կարգը փոխած Գալստյանը մեկնարկում ակտիվ էր եւ առաջին միավորը վաստակեց, բայց փորձառու Ասլանյանը վերևից 4 միավորանոց հնար կատարեց ու առաջ անցավ հաշվի մեջ։ Թվաց, որ Ասլանյանը կհաղթի Գոտեմարտը, բայց Սլավիկ Գալստյանը նախանձելի համառություն դրսևորեց ու Գոտեմարտի վերջին վարկյաններին հաղթանակ կորզեց։ Ինչպես տեսակ մրցակցություն շատ դժվար դասավորվեց, վերջին վարկյաններին կարողաց հաղթանակի հասնել։ Մրցակցը շատ ուժեղ մարզիկ էր, մեծահասակների երկու անգամ բրոնզե մեդալակիր, կարևորը կարողացա շրջանցել, բայց ուզում ասեմ, որ շատ արժանի մրցակից էր ինձ Կարեն Ասլանյանը։ 72 կիլոգրամ քաշային կարգում հաղթող դարձավ երիտասարդների Եվրոպայի չեմպիոն Մալխա Սամոյանը, 77-ում ուժեղագույնը Արման Բաղդասարյանն էր, 82-ում Էդուարդ Սարգսյանը։ 87 կիլոգրամ քաշային կարգում իր բարձր կարգը հաստատեց մեր տիտղոսակիր ընդմիջներից մեկը Մաքսիմ Մանուկյանը, նա տուշեով հաղթեց Ալբերտ Եղիկյանին։ Ի դեպ, արժանին պետք է մատուցել նաև Գոտեմարտը սպասարկող մրցավար Ալբերտ Վարդանյանին, ով Գոտեմարտի ընթացքում ճիշտ գնահատեց պահն ու դրսևորեց բարձր պրոֆեսիոնալիզմ։ Լավ մրցակիցներ կային, երիտասարդ, եւ ընդհանուր մրցումների մասին կասեմ, որ պայքար կար, եւ հետագայում պետք է պայքարենք օլիմպիական վարկանիշի համար եւ Եվրոպայի առաջնություն։ 97 կիլոգրամ քաշային կարգում չեմպիոն դարձավ Արթուր Շահինյանն, իսկ հայս քաշային կարգում մեր օլիմպիական չեմպիոնը Արթուր Ալեքսյանը տեղում հետևում էր մրցաշարին։ Արթուրն արդենիս նվաճել է օլիմպիական ուղեգիր եւ պատրաստվում է օլիմպիական խաղերին։ Ֆիզիկական պատրաստականության վրա եմ աշխատում։ Դեկտեմբերի 10-ից առաջի մեր հավաքն է սկսվում Ձախազորում, դրանից հետո արդեն հունվարի մրցաշար ունենք Ֆրանսիայում։ Եթե ամեն ինչ լավ լինի, կմասնակցեմ փետրվարին Եվրոպայի առաջնությանը, ու դրանից հետո արդեն պատրաստվում օլիմպիական խաղերին։ Գերձանր քաշայինների պայքարում հաղթող դարձավ Դավիթ Օվասապյանը, հավաքականի մարզիչ Էդուարդ Սահակյանը գոհ է թե տղաներից, թե մրցակցությունից։ Յուրաքանչյուր քաշում կար պայքար եւ այդ պայքարը գեղեցկացրեց մեր մրցումները, իսկ ինչ վերաբերվում է հետագայի մեր անելիքների մասին, ասեմ, որ ունենք հավաքներ Եվրոպայից առաջ, ունենք մրցաշարեր, ես հիմա չեմ ուզում առանձնացնեմ որևէ մեկին կամ որևէ քաշը։ Արդեն դեկտեմբերի 10-ից մեր մարզիկները կնախապատրաստվեն մրցաշրջանի 2020-ին։ Առաջին հավաքը Ծաղկաձորում է, որտեղ շեշտը դրվելու է մարզիկների ֆիզիկական պատրաստվածության վրա։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։